Լևոն Լևոնյան։ Ողջույն հարգելի գործընկերներ, պարոն Վարդևանյան, դուք խուսանավեցիք իմ գործընկերներից մեկի տված հարցի ժամանակ, Տիկին Ալխազ Ղազարյանի կողմից հնչեցված հարցի ժամանակ, այն է, ինչ ձևով է ձևավորվել եւ կազմվել ուժեղ Հայաստան դաշինքի ցուցակը, նախընտրական կազմը, այսինքն դուք մաս-մաս եք դրանք կազմել, թափանցիկ գաղտնի փակ քվեարկության միջոցով է ցուցակը ձևավորվել, հերթականությունը, օրինակ կարող է փակ գաղտնի քվեարկություն լինել եւ օրինակ Տիկին Յոլյանը այսօր կանգնած լիներ ամենայն հարգանքով ձեր տեխնացությանը փոխնախագահի, կարող է Տիկին Յոլյանը ձեզնից շատ ավելի ձայներ հավաքում ձեր ներքին ընտրություններում եւ ինքն էր հավակնում փոխնախագահի տեխնացուին։ Օրինակ, չգիտեմ, առաջին տասնյակը իմպերատիվ կերպով է կազմվել, ում ինչ արժանիքի համար որտեղն են դիրքավորել, իսկ մյուս մասը գուցե ընտրական մեթոդիկայով է ձևավորվել, խոսքը դրա մասին է, եւ ինչքանով եք ժողովրդավար համարում դուք ձեր ցուցակի կազմավորումը ներքին ձեր կազմակերպչական գործընթացներում, եւ երկրորդ հարցը գործընկերոջս եմ ցանկանում երկրորդել, դուք նշում եք բարբերաբար ձեր խոսքերի մեջ մոնտաժված հակակոռուպցիոն կոմիտեի կողմից մոնտաժված ինչ-որ ձայնագրություններ, բա հարգելի պարոն Վարդևանյան, եթե կան ձայնագրություններ, այսպես ասած պրաստուշկա, գաղտնալսումներ, բնականաբար մի քանի ժամ տևող գաղտնալսումներից պետք է ինչ-որ հատվածներ մոնտաժվեն, քաթ գործողություն կա, քաթով մոնտաժ է արվում եւ բնականաբար դա այդպես էլ ներկայացվում է, այսինքն պետք է ձայնագրությունները մոնտաժ արվեն, որպեսզի դառնան մեղադրանք, այն կտորները, որոնք որ պարունակում են հանցակազմ, պետք է կցվեն գործին, ավարտում եմ եւ կխնդրեմ ձեր դիրքորոշումը, եթե հետագայում ինչ-որ մի օր ապացուցվի, որ այդ ձայնագրությունները հավաստի են եւ փաստերը այդ մեղադրվող մեղադրանքների բավականաչափ հավաստի են, ձեր դիրքորոշումը ընտրակաշառքների վերաբերյալ ընդհանրապես ինչպիսին է լինելու ձեր արձագանքը այդ հարցին։ Շնորհակալ եմ։ Վերջից գամ, ցանկացած նման դեպք դատապարտելի եւ անընդունելի է երևույթի առումով։ Եթե կլինի կոնկրետ նման դեպք, որը ապացուցման անհրաժեշտ շեմնել կհաղթարի, ել ավելի դատապարտելի է։ Այսպես եկեք ձևակերպեմ։ Ձայնագրությունների մոնտաժման հետ կապված, գիտեք, ես գտնում եմ, որ դրա անհրաժեշտությունը երբեք պետք է չլիներ։ Հանրությանը ինչի համար է մոնտաժված ձայնագրությունը ներկայացվում։ Դա պետք է դատարանում, դռնբաց դատական նիստում ամբողջ ծավալով ներկայացվեր, լրագրողներն էլ որոնց հետարքիր կլիներ, դրանք լուսաբանեին։ Ես օրինակ հիշում եմ դատական նիստեր եղել են, որոնց հենց նաև օրինակ հենց պարոն Հակոբյանը, որպես բավականին սուր հարցադրումներ տվող լրագրող ներկա եղել է։ Իդեպ, հաճախ նաև իմ գնահատմամբ մեկուսի ներկայացնելով իրադարձությունները։ Հիմա նույն հաջողությամբ կարելի է, չէ, այդ գործիքակազմով իրացնել, որը միջազգային փորձում ընդունված ձևն է։ Բայց ավելի հետաքրքիր բան նշեմ։ Օրինակ իմ գործընկերը, պարոն Ղազինյանը, պատկերացնում եք իր գործի շրջանակներում, քանի որ նախաքննությունը ավարտված է, գործը դատարանում է, հանգիստ ներկայացնել։ Պատկերացնում եք այդ գործի շրջանակներում գաղտնալսել են երևի 50-ից ավել մարդկանց, երևի նույնիսկ 100-ից ավելի։ Գիտեք, այդտեղ մեկ անձ կա, ում չեն գաղտնալսել, ըստ թղթերի։ Դա հենց Դավիթն է Ղազինյան։ Պատկերացնում եք, այսինքն բոլոր հնարավոր անձանց, իդեպ, ով կարող էր, ես վստահ եմ, ես էլ եմ գաղտնալսվել, իմ ընկերն է ի վերջո, բայց իմ տվյալն էլ չկար այնտեղ։ Բայց գործը իբրև մեղադրանք կառուցված է Դավիթ Ղազինյանի դեմ, բայց ինքը չի գաղտնալսվել։ Իդեպ ըստ թղթերի նույնիսկ գաղտնի քննչական գործողություն Դավիթ Ղազինյանի վերաբերյալ չեն արել։ Ոչ մի փուլում։ Գիտեք իրականությունը որտեղ է։ Ստեղից հետաքրքիր հետևություններ կարող եք նաև ձեզանից յուրաքանչյուրը իր համար կատարի։ Դավիթ Ղազինյանին գաղտնալսել են։ Դավիթ Ղազինյանի նկատմամբ օպերատիվ հետախուզական միջոցառումներ արել են։ Ուղղակի հերքող տվյալ են ստացել։ Այսինքն եթե Դավիթ Ղազինյանին գաղտնալսելու արդյունքները դնեին ու հրապարակեին, պետքա գործը կարճեին։ Դրա համար տպավորությունը մենք քննիչին հարց էինք տալի։ Դատական նիստի ընթացքում ասում ենք, լավ, այս գործը իր մասին է, դուք իրան չեք գաղտնալսել։ Ասում են մենք նշված հարցին չենք պատասխանի, նախաքննական գաղտնիք է։
Հետո պարզեցին գործի նյութերից, որ Դավիթ Ղազունյանը հետաքրքիր չի եղել։ Կուսակցության նախընտրական ցուցակի վերաբերյալ կրկին պետք է ասեմ, համագումարը, որը պարտադիր պահանջներից մեկն է, իր կողմից կայացրել է որոշում։ Նախքան այդ քաղաքական կոնսուլտացիաները, քննարկումները եղել են։ Չի եղել այնպես, ինչպես քաղաքացիական պայմանագիրը որոշակիորեն պրայմերիզի մշակույթով էր այդ ամենը իրականացնում, ինչը ԱՄՆ-ում շատ տարածված մոտեցում է, բայց առնվազն չեմ կարծում, որ մեր հանրությանը դա առաջնային հուզող հարց էր։ Արձագանք։ Իհարկե հուզող է, պարոն Վարդևանյան, ես նշեցի թե օրինակ ինչու, որովհետև կարող է ձեր դաշինքի մեջ, օրինակ Տիկին Յոլյանը ավելի մեծ հեղինակություն եւ հարգանք է վայելում եւ հետեւաբար նաեւ ձեր ընտրողների, ձեր էլեկտորատի արժեվ եւ գուցեև նա լիներ կանգնած ձեր փոխեն, դրա համար եմ ասում, դա կարող է շատ որոշիչ եւ էական լինել, այսինքն դուք ուղղակի ունեցել եք ցանկ դիցուկ 1-ից 100-րդ հորիզոնականը զբաղեցնող տեխնացուները, որը ներկայացրել եք համագումարին, համագումարը քվեարկել է եւ հաստատել է ձեր նախընտրական ցանկը, երևի թե ճիշտ հասկացա։ Իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ գաղտնալսումներին, դուք էլի կոնկրետ պատասխան չտվեցիք, հա, հստակ, այսինքն դատապարտում եք, ասում եք, որ դատապարտում եք, բայց անկախ նրանից անուղղակի կամ ուղղակի կապված են այդ մարդիկ ձեր ուժի ներկայացուցիչների հետ, կամ գուցեև, չգիտեմ, դուք ընդհանրապես չեք ճանաչում իրենց երևույթը, խստորենս դատապարտում եք եւ երբևիցե էլ չեք պաշտպանելու։ Ճիշտ հասկացա ես ձեզ։ Այդ շատ կարևոր հարցադրումներ են այստեղ տեղի ունենում, էլի, պարոն Վարդևանյան։ Պարոն Լևոնյան, Որովհետև կներեք ասեմ, նաև դուք ասում եք դատական լսումների ժամանակ պետք է ամբողջ ձայնագրությունները հրապարակվեն, ես նորից եմ կրկնում, այդ ամբողջ ձայնագրությունները կարող են լինել, օրինակ 15 ժամ տևողությամբ, 10 ժամ, 3 ժամ, դրանք այն ինչը որ հանրության համար ավարտում եմ, եւ կան նաեւ հիշենք, որ անձնական տվյալներ, անձնական խոսակցություններ, արդյոք դրանք պետք են հրապարակվել կամ դրանք պետք են լսել։ Պարոն Վարդևանյան։ Պարոն Լևոնյան, ես այդ ձեզ կխնդրեմ հնարավորության դեպքում օրինակ այդ հարցադրումը տակ իրավապահ-մարմիններին անձնական բնույթի խոսակցությունները տվյալ պարունակող, կենցաղային, կանանց միջև խոսակցությունը կամ տղամարդկանց տարբերակում չենք դնում։ Հիմա օրինակ այդ խոսակցությունը, որտեղ ոչ մի ընտրական գործընթացի կտոր չկար, հակակոռուպցիոն կոմիտեն դրանք էլ է հրապարակել։ Չէ, դուք պատկերացնում եք նաև դա է հրապարակել։ Դատապարտման մասով դուք երևի չեք լսել մեր գործընկերների, նաև մենք նենց երեքով նստած նաև պարոն Մխիթարյանն է, երբ падգամավոր Նարեկ Գրիգորյանը նշված հարցի վերաբերյալ ներկայացրեց, մենք ամենակտրուկ ձևով ենք արձագանքել։ Մենք նույնիսկ դրա հետ ուղիղ իրավական անմեղության կանխավարկածը հաղթահարած անձանց դեպքում շատ կտրուկ որակում ունենք տված, շատ կտրուկ, ինչ-որտեղ շատ կոշտ եւ կոպիտ։ Իդեպ քաղաքացիական պայմանագրի նախընտրական ցուցակն էլ է համագումարով հաստատվել։ Բոլորինն է տենց։ Այլ հարց, նախքան այդ ձեր մոտ այլ ավելի կառուցակարգել իրացվել է։ Մեր թիմում եւս դրա ոչ այն աստիճան հանրային կերպով, ինչ ձեզ մոտ։ Իսկ կոնկրետ հիմա ինչի համար եմ ես առաջադրվել որպես ազգային ժողովի նախագահի տեղակալի տեխնացու, խմբակցության քննարկումն է եղել, խմբակցության շրջանակներում որոշումը կայացվել է, իդեպ վստահ նաեւ առիթը կլինի նաեւ դրա վերաբերյալ խմբակցության դիրքորոշումներ լսելու հնարավոր է Տիկին Յոլյանը։ Ավարտեք, պարոն Վարդևանյան։ Շնորհակալ եմ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար